Շրտավոր խմորով ծրարներ։ Մեզ հարկավոր է հավի ֆիլե մոտ 400 գրամ, կօգտագործեք նաև շրտավոր խմոր 1 կիլոգրամ, հարկավոր է գազար 1 հատ, տակդեղ 1 հատ, սող 1 հատ, խառը կանաչի մի փոքր փունջ, կօգտագործենք նաև կանաչ պահածոյացված ոլոր 300 գրամ, հարկավոր է նաև տոմատի մածուկ 1.5 ճաշի գտալ, բուսայյուղ, սեմ և կարմիր պղպեղներ և աղ։ Սկզբում մանր կտրատել հավի ֆիլեն և բուսայեղով տապակել, համեմել միմիային աղով։ Մեկ այլ տապակի մեջ դարձյալ շատ քիչ բուսայեղով տապակել մանր կտրատված սոխը և խոշոր քերած գազարը։ Տապանցիկ դառնում պես վրան ավելացնել փոքր խորանարդներով կտրատված կարմիր տակդեղը։ Տապակել ևս մի քանի վայրկյան, այնուհետև ավելացնել տապակված հավի միսը, պահածոյացված կանաչ ոլորը, մանր կտրատված կանաչին, տոմատի մածուկը, խառնել, համեմել շատ քիչ աղով, սև և կարմիր պղպեղներով, այնուհետև միջուկը թողնել, որպեսզի այն սառչի։ Որից հետո շերտավոր խմորը բացել ու անկյունաձև, կտրատել ժապավենների տեսքով, անկյունում միջուկ տեղավորել և երանկյունների տեսք տալ։ Առատ բուսայուղով տապակել ծրարները, երկու կողմից կարմրացնել և դուրս բերել։